Լսում էի, այս համացանցում այսպես մեծ, ամբողջ համացանցում ձեր տեսանյութն է տարածվում Նիկոլ Փաշինյանի հեղինակած երգի ներքո։ Դա ձեր նախաձեռնությունն էր, թե Նիկոլ Փաշինյանն է ասել այսպես։ Ուրեմն մի քանի օր առաջ Թագուհի Ղազարյանի մոտ հարցազրույցի էինք եւ քննարկում էինք, եւ այնտեղ քննարկման ժամանակ միտք ծագեց, թե ինչու, քանի որ երգելու կամ նվագելու շնորհք չունեմ, այսպես քննարկեցինք, որ ինչու ոչ պարի մի համար դնել, եւ իմ նախաձեռնությունն էր, մեր երիտասարդներն էլ սիրով միացան եւ միասին նման բան ենք նախաձեռնել։ Դուր եկավ ձեզ, թե ոնց։ Դե կատարումը շատ մեծ է հնչում, դա պար է, որը երիտասարդների հետ, այո, կբեմադրենք։ Մեկ օր։ Պարզապես տարօրինակ էր նախարարին, որը բավականին որը պարում է, չէ, որը մեծ համակարգ է ղեկավարում եւ բազմաթիվ խնդիրներ կա, տեսնել պարելուց, այսպես ասենք, այդքան ժամանակ ունեիք, այդ էր հարցը։ Սիրելի գործընկերներ, այո, ես նաև քնում եմ, հաց եմ ուտում եւ երեխաներիս հետ եմ հեռախոսով շփվում։ Այո, երբեմն պարում էլ եմ, դա անում եմ աշխատանքի դուրս երեկոյան ժամերի, եւ ես կարծում եմ, ինձ թվում է կմիանա, ես կարծում եմ կմիանա, եւ ես ձեզ ասեմ, երկար բարդ, ծանր աշխատանքի հետ մարդը պիտի ունենա նաև այլ հետաքրքրություններ, գիրք կարդա, պարի, երգի, շփվի, որպեսզի կարողանա իր հոգեկան առողջությունը։ Ասում էին այն, այսքան խնդիրներ կան այս ոլորտում, հատկապես այս համակարգի ներդրման հետ կապված, բայց մենք նախարարը ինչով է զբաղվում, քաղաքացիներ։ Նախարարը աշխատում է աշխատանքային ժամերից շատ ավելի երկար եւ, այո, նաև ունի կյանք։ Տիկին նախարար, հնարավոր է օրինակ քաղաքացիական պայմանագրի կին պաշտոնյաները եւ կին պատգամավորները ընդհանուր մի համույթ ձևավորեն եւ օրինակ նման պարով հանդես գան։ Դե տեսեք, հարցազրույցից միտք էր առաջացել, դարձավ իրականություն։ Հիմա գործընկերներս կլսեն, կարող է այս միտքն էլ կարողանանք իրագործենք, ինչու ոչ։ Կարող է դուք էլ միանաք, լրագրողներն էլ, ինչու չէ։ Հաշվի առնելով, որ քաղաքացիական պայմանագրին ընդդիմությունը խոստանում է իշխանազրկել, նոր աշխատանք, նոր մասնագիտություն եք հիմա փորձում ձեռք բերել։ Ոչ միայն դուք էլ, իհարկե, Թագուհի Ղազարյանն էլ, Նիկոլ Փաշինյանն էլ։ Հա։ Տեսեք, գիտեք, ուրեմն ասեմ, ես մասնագիտական իմ ճանապարհը շատ տարբեր է եղել՝ իրավաբան, բիզնեսում, քաղաքական գործունեություն, հետագայում էլ վստահ եմ, որ մեծ ուրախությամբ այլ ոլորտներում էլ ինձ դրսևորելու հնարավորություն կունենամ, բայց դա 26 թվին չի լինի, որովհետև 26 թվականին քաղաքացիական պայմանագիրը իր իրականացրած քաղաքականության եւ ժողովրդին ուրեմն տրված խոստումները իրացնելու փաստով վստահաբար հաղթանակ է տանելու եւ դեռ քաղաքական գործունեությամբ եմ զբաղվելու։ Եվ նաև առողջապահական, հա, այս համակարգին անդրադառնում են խնդիրները, որոնք, հա, արծարծվում էին, որոնք առկա էին այս պահի դրությամբ, ինչ տոկոսով հնարավոր եղավ լուծել, նաև այն մտահոգությունները, որոնք կային հանրության շրջանում, սկսած նաև տարեկան ծրագրից, որը չէր գործում։ Ուրեմն ծրագիրը միշտ է գործել, գործում է արդեն տարիներով։ Ծրագիրը, եթե ի նկատի ունեք էլեկտրոնային համակարգը, անընդհատ ընդլայնվում է, մեծանում է, դրա գործիքները ավելանում են, եւ սա անընդհատ ճանապարհ է։ Իհարկե, մենք, նորից եմ կրկնում, այս մեծ բարեփոխման մեջ պիտի մեր քաղաքացիների, բժիշկների, բուժաշխատողների հետ միացյալ ենք աշխատում։ Մեզ համար շատ կարևոր է, ինչպես ասեցի, այս փորձառությունը այնպիսին դարձնել, որ առաջինը քաղաքացին բուժօգնության հասանելիությունը ամենակարևոր հարցն է, բայց այդ հասանելիությանը զուգահեռ նաև փորձառությունից գոհ լինի, եւ այս աշխատանքը շարունակական է լինելու։ Մենք անընդհատ որոշակի փոփոխություններ ենք անում, լավացնում ենք, փոխում ենք եւ դիտարկումները մեր քաղաքացիների իրացնում ենք։ Սա է ճանապարհը։ Սա մի ծրագիր է, որի մասին գոհունակությամբ արտահայտվում են նաև ընդդիմադիրները, ասելով, որ սպասված է, բայց նաև միաժամանակ ասում են, որ դեռ համակարգը ամբողջությամբ պատրաստ չէր։ Դե հունվարի 1-ը եւ այս մեկ ամիսը ցույց տվեցին, որ համակարգը պատրաստ էր եւ ըստ էության այս, գիտեք, ռիսկերի, այո, նման բարեփոխում իրականացնելու հանգամանքը միշտ ռիսկերի հետ կապված է եւ ես ուրախ եմ, որ մեր հավաստիացումները, որ ռիսկերը կառավարելի են, դրանք ուրեմն հաջորդիվ ծագած նոր խնդիրները կամ հին խնդիրների բացահայտվելը մեզ համար ընդունելի, ընկալելի ճանապարհ է, եւ ես ուրախ եմ, որ ընդդիմությունն էլ տեսնում է, ընդգծում է այս կարևորագույն համակարգի ներդրումը։ Եւ նաեւ ընդդիմության կողմից մեզ ուղղված հարցերը, դիտարկումները մենք շատ բաց ընդունում ենք։ Ես կարող եմ ասել, որ այստեղ էլ ազգային ժողովում քննարկումներում էլ ես շատ ուրախ եմ, որ մեր ընդդիմադիր պատգամավորները ուղիղ մասնակցություն ունեցել են իրենց հարցերով, բարձրացվող խնդիրներով եւ սա է հենց պառլամենտական երկրի առավելությունը։ Մեզ շատ անհրաժեշտ է նաեւ ընդդիմության կողմից բարձրացված հարցերը։ Տիկին Ավանեսյան, մի հարցի եմ ուզում անդրադառնանք։ Դուք արդյոք տեղեկություններ ունեք Արցախից եկած քաղաքացիների առողջական վիճակի մասին։ Այո, իհարկե, մենք ուրեմն մշտական դիտարկման դեռ ընթացքի մեջ են։ Նշեմ, որ անհրաժեշտ բուժօգնությունը տրամադրվում է պետության կողմից, կազմակերպվում է մեր կողմից եւ ես ինձ մոտ էլ նշել եի, որ մեր նույն Վագիվ Խաչատրյանի ուրեմն վիրահատությունը փառք Աստծո բարեհաջող է անցել եւ նա հիմա վերականգնման փուլ է անցնում։ Չէ, կներեք։ Քաղաքացիներին էլ, այո, այո, նրանց մասով էլ մենք մշտական Երևանում կամ Երևանից ուրիշ բուժհաստատություն։ Այդ հարցերին չպատասխանեմ, բայց նորից եմ կրկնում, նրանց առողջական վիճակի ամբողջ կազմակերպչական մասը այս պահին մենք իրականացնում ենք։ Այսինքն եւս ապահովագրության շրջապատում։ Քաղաքացիներին չեմ ուրեմն այցելել, որովհետև այս պահին դրա կարիքը չի եղել, բայց կարծում եմ կունենամ առիթ։ Նաև այս ահազանգերն շարունակում, Կներես, էլ թեման շարունակեմ, Նարեկ։ կապված շատ հակիրճ էլի։ Դուք չեք պատրաստում, քանի որ այդպես արդեն Սարյակով են տեղափոխում, չեք պատրաստում։ Ինչ ահազանգ կարող եմ լսել։ Առողջական վիճակի հետ կապված։ Ուրեմն մեր ես ուզում եմ շատ հստակ կերպով ուրեմն ներկայացնել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում ազատությունից զրկված ցանկացած անձ իրեն անհրաժեշտ բուժօգնությունը ստանում է ամբողջական ծավալով եւ եթե այն դեպքերում էլ, երբ որ որոշ անձինք հրաժարվում են պետության կողմից տրամադրվող բուժօգնությունից, իրենց ընթացակարգին համապատասխան եւ ցուցման ու անհրաժեշտության պարագայում ստանում են բուժօգնությունը իրենց ցանկացած բժշկական կենտրոնում եւ այստեղ էլ ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունում օրենքի գերակայությունը եւ մոտեցումը մարդու իրավունքների եւ առողջության նկատմամբ անշեղորեն հետևում է ներողություն, պարոն Սամսոնյանը իր անհրաժեշտ բուժօգնությունը ստանում է եւ ավելացնելու բան չունեմ, քանի որ դա իր բժշկական գաղտնիքն է, կուզի ինքը կհրապարակի։ Նախարար, շտապ օգնության վերաբերյալ ես վերջերս նաև անդրադարձել էի այդ խնդրին, որ յուրաքանչյուր 8-րդ զանգից հետո լինելու է վճարովի, այստեղ նաև որոշակի բացումներ, բաց թողումներ կային նաև նույն ԶՊՎ-ում պահվող անձանց վերաբերյալ, քրեակատարողական հիմնարկներում պահվող անձանց վերաբերյալ։ Ես գիտեմ, որ նաև շտապ օգնության Երևանի տնօրենը ձեզ նամակով էր գրել, գոնե հարցազրույցում ինձ նման բան ասեց, որ որոշակի շտկումների կարիք կա, դրանք վերանայվելու են, որպեսզի խնդիրը Նայեք, ընդհանուր կանոնն է, որ շտապ օգնության կանչերի, այո, մենք սահմանել ենք, ելնելով նախորդիվ մեր ուրեմն վիճակագրական տվյալներից, որ մեկ անձին տարվա մեջ օբյեկտիվորեն քանի կանչն է, որ անհրաժեշտ է, բայց նորից եմ ուզում այս մասին հստակ նշել, որ սա ունի բացառություններ։ Այս կանոնը ունի բացառություններ, բացառություններն էլ սահմանված են։ Այո, եթե մարդու 8-րդ կանչը լրացել է, բայց ունենք օրինակ ճանապարհատրանսպորտային միջադեպ, տրավմա է կամ հղի է կամ այլ իրավիճակներ, ապա սրանք բացառություններ են եւ անձը շտապ օգնության ծառայությունից օգտվելու է։ Հարգելի գործընկերներ, մենք ունենք, ինչու ենք նաև այս որոշմանը գնացել, որտեղ ունենք ցավոք սրտի այս ծառայության խոշոր չարաշահումներ։ Մենք ունենք քաղաքացիներ, ովքեր որ հարյուրավոր կանչեր են իրականացնում, զրկելով այլ քաղաքացիների շտապ օգնությունից օգտվելու իրավունքը եւ կյանք փրկելու խնդիր է առաջանում։ Այս բոլոր, այո, այո, այս բոլորի մասով միանշանակ բացառությունների շրջանակում դրանք դիտարկվում են, որևէ անձ ըստ կարիքի շտապ օգնությունից օգտվելու խնդիր չի ունենալու։ Իսկ նեղ մասնագետներին դիմելու սահմանափակումը ինչով է պայմանավորված։ Ընդհանրապես, հարգելի գործընկերներ, ապահովագրական փաթեթները հենց ունենում են կոնկրետ շրջանակներ։ Փաթեթի արժեքը 129 600 դրամ է տարեկան, եւ մենք այդ գումարի շրջանակներում պիտի հաշվարկենք, որ ծառայությունները ինչ ծավալով կարող ենք տրամադրել։ Դրանով է պայմանավորված։ Այսինքն նույն ոլորտի հետ կապված, օրինակ, չգիտեմ, ողնաշարային հիվանդությունների դեպքում նեղ մասնագետի մոտ Այո, նյարդաբան, սրտաբան, ապահովագրական փաթեթը տրամադրում է տարին երկու անգամ։ Դրանից ավելը արդեն անձը ինքն է վճարում։ Տիկին Ավանեսյան, պարզապես մի հստակեցում, 10 քաղաքացիներ են եկել, 10 առողջական վիճակի հետ կապված, այսինքն բոլորն էլ բուժհաստատություններում են, թե Չէ, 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 Ժորժ ջան, կարիքը չկա, որ մարդիկ լինեն բուժհաստատություններում։ Ես ասում եմ, որ նրանց առողջական վիճակի հետ կապված այսօրվա կազմակերպչական ողջ աշխատանքները մենք իրականացրել ենք եւ շարունակելու ենք իրականացնել ըստ կարիքի։ Քանիսն են հիվանդանոցում։ Չեմ ասի, որովհետեւ սա էլ որ հիվանդանոցում են, չեն, եթե հա, մարդկանց առողջական բոլոր կարիքները բավարարվում են։ Ընդհանուր վիճակը իրենց Վիճակը բավարար է, նրանք առաջին ուրեմն հետազոտման փուլ են անցել, ըստ կարիքի քրոնիկ վիճակների մասով արդեն հաջորդիվ կարիքները կբավարարվեն եւ ըստ էության ինչ որ նրանց ընթացիկ խնդիրները լինեն, մենք կկազմակերպենք այս առաջիկա ժամանակ գոնե։ Շնորհակալ։